Արաբկիր վարչական շրջանի Տիգրանյան փողոցում այսօր միջադեպ է տեղի ունեցել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հովիկ Աղազարյանի մասնակցությամբ։ Պատգամավորը եւ այդ փողոցում կարտոֆիլ վաճառողը քաշքշել են միմյանց, ինչից հետո նրանց հրավիրել են ոստիկանություն բացատրություն տալու։ Արմլուրի հետ զրույցում Հովիկ Աղազարյանը մանրամասներ է հայտնել միջադեպից։ Ես նա Տիգրանյան Նիկողայ Տիգրանյան փողոցը յետել եկելիս նկատեցի, որ յետելիկության մի ու վրա մեքենական գազար առատույն անում, կարտոֆիլ են վաճառում։ Ես փոսեցի ճշտեմ ձեռքներից, փոսեցի ճշտեմ, թե ումն է ով է վաճառում, մտիկ ասա նա տղամար, կոպիտ խոսքերով եմ վաճառում, բա իմ կարտոֆիլը ես վաճառում եմ, իմ երեխի հացնա, ես կոմիտում, ասիք ու երեխի հացնա, բայց դու փոսես փագում, ձեռքերեկությունը խանգարում ես, մեր բանկերի մտարայելի չակաստերսում եւ ուրիշ երեխ են կարող ավելի մեքենայի տակ այդ պատճառով։ Ինչի՞ց էս վաճառվում ունեմ, որտեղ որ կարելի է, չէ՞, որ դու նա ուսրել եմ նա տեղ ունես վաճառելու, ապեր սմանա քաշքշուր բան ման ես վտիկանները նեկան ես պատճառություն տրեցի վտիկանությունից։ Արդեն դուրս եք եկել ոստիկանությունից, պարոն Աղազարյան։ Միջադեպի մյուս մասնակցին եւս սկանչել էին ոստիկանություն վաճառողին կարտոֆիլ։ Ամեն հավանականությամբ այո,